Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Թեմի հետ կապված, եթե կարելի է, նախ պարզաբանենք, որովհետև կարծես թե Սրբազանի հեռացնելու հարցը դրված էր, այս պահին ինչ զարգացում է։ Իհարկե, յուրաքանչյուր արցախցի, այդ թվում եւ ես, ունենք մեր կարծիքը ստեղծված իրավիճակի մասին, այնուամենայնիվ կցանկանայի պաշտոնապես հայտարարություն չանել, քանզի դա իմ կարծիքով մեր հայ առաքելական եկեղեցու առաջի հերթին ներքին գործն է եւ մենք սպասում ենք հայ առաքելական եկեղեցու առաջնորդ կաթողիկոսի պաշտոնական դիրքորոշման, մոտեցման, որից հետո մենք արդեն իրավասու կլինենք մեր վերաբերմունքը եւ մեր մոտեցումը առաջարկել այդ հարցի լուծմանը։ Ես այսօրվա հետ կապված էի ուզում ձեզ հարցնել, օրվա այս միջոցառման հետ կապված տարբեր ելույթներ հնչեցին եւ հիմնականում վերադարձի իրավունքի հետ կապված, կարծես թե խոսվում է միջազգային ուժերի տեղակայման հնարավորության դեպքում վերադարձի մասին։ Ես կուզեի դուք ասեիք ընդհանուր առմամբ այդ վերադարձի իրավունքը, հավաքական վերադարձի կա հստակ պատկերացում, ինչպես պետք է լինի, եթե նաև դուք եք արձանագրում, որ միջազգային հանրության կողմից չկա այդ օրակարգը առաջ մղելու լուրջ քայլեր եւ գործողություններ։ Գիտեք, բազմաթիվ կոնֆլիկտային հարցերի վերաբերյալ չկա ընդգծված կողմնորոշություն եւ տվյալ հարցում եւս մենք կարանք ընդամենը նշենք, որ բոլոր միջազգային նորմերի համաձայն արցախահայությունը ունի հավաքական վերադարձի իրավունք։ Ինչ մեխանիզմներ դա կիրականացնի, ինչքան ժամկետներում դա կիրականացվի, այլ հարց է, եւ ես ուղղակի այստեղ ուզում եմ բազմիցս նշել վերջերս հնչող տարբեր հայտարարություններին, որ դա վտանգում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, ուզում եմ ասել, որ մենք շատ իրատեսական ենք մոտենում այդ հարցի լուծմանը եւ նրա փուլային տարբերակներին ու միշտ էլ հաշվի ենք առնում Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրները։ Ինչ հայտարարություն եք վտանգավոր համարում, չհասկացա ձեր ասածը։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչների տարբեր բարձրաստիճան անձերի կողմից հնչող այն հայտարարությունը, որ դա կարող է վտանգել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղ կարգավորման գործընթացին։ Մեխանիզմները վերադարձի կարող եք ասել, ինչ մեխանիզմներ եք պատկերացնում։ Մեխանիզմները շատ շատ ուժեղ կախվածության մեջ են տարածաշրջանում ստեղծված իրավիճակից եւ կարծում եմ այսօր ներկայացնել ինչ-որ ծրագիր մի քիչ անիրական կլինի, որովհետեւ նախ ասեմ, որ իրադարձությունները շատ արագ փոխվում են, տարածաշրջանի նկատմամբ վերաբերմունքը եւ խնդիրները շատ արագ փոխվում են եւ այսօր մենք փորձում ենք արցախահայության հավաքական առումով անելիքները հսկողության տակ պահենք եւ համապատասխան իրավիճակում, համապատասխան բարենպաստ պայմաններում մենք հանդես կգանք մեր դիրքորոշման արտահայտմամբ։ Գիտեք, ես որ նշեցի, որ իրավիճակը շատ արագ փոփոխվում է, այն ինչ որ անիրատեսական է այսօր, վաղը կարող է իրատեսական դառնալ եւ հակառակը։ Նենց որ մենք միշտ զգոն եւ պատրաստ պետք է լինենք համապատասխան քայլեր ձեռնարկելու հարցում։ Այդ փոփոխության Արցախի ներկայացուցչությունը պատրաստ է։ Մենք մաքսիմալ ջանքեր ենք գործադրում, որ ադեկվատ արձագանքենք այդ փոփոխություններին։ Ինչքանով է դա պատրաստ, պարզ է, որ մեր այսօրվա հնարավորությունը բավականին սուղ է։ Եվ պարոն Բաղունց, այստեղ նաև հայտարարություններ հնչեցին վերադարձի հետ կապված ուժային մեթոդների մասին։ Կխնդրեի պաշտոնապես ասեիք։ Պաշտոնապես ես ասեմ, որ կազմակերպված լսումները ենթադրում են զեկույց ունեցողների բավականին ազատ արտահայտում, սակայն մի շարք ելույթների, մի շարք պնդումների բնականաբար մենք համաձայն չենք։ Մենք նկատում ենք Արցախի պաշտոնական տեսակետը չի համընկնում։ Մի մասը չի համընկնում, իհարկե, իսկ ինչ վերաբերում է այդ բոլոր ելույթների, բոլոր զեկույցների ամփոփման եւ արձագանքման, ապա մոտակա մի քանի ժամերի ընթացքում երևի, եթե ոչ վաղը, մենք Արցախի ազգային ժողովի խմբակցությունները հանդես կգան հայտարարությամբ եւ կամփոփեն այսօրվա լսումների եւ առաջարկությունները եւ մոտեցումները։ Մեր կարծիքը կհայտնենք այդ հարցի վրա։